Այս փոփոխությունները դեռևս 2018 թվականից է Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարությունը ներկայացրել 60 կետից բաղկացած փոփոխությունների փաթեթ էր եւ նախատեսվում էր 5 տարվա ընթացքում այդ փոփոխությունները կյանքի գործել, բայց ինչ-ինչ պատճառներով, այդ թվում օբյեկտիվ պատճառներով, COVID, ռուս-ուկրաինական պատերազմ եւ այլն, այս փոփոխությունները ինչ որ առումով հետաձգվեցին։ Նրանց որոշ մասը արդեն ուժի մեջ է մտել, ինչպես օրինակ պարտադիր բուժզննումը մատնահետքի հանձնում օտարերկրացիների համար, որոնք պատրաստվում են երկարաժամկետ գտնվել Ռուսաստանի Դաշնությունում, աշխատանքային միգրանտների պարագայում 30 օրից ավել, ընտանիքի անդամների համար 90 օրից ավել գտնվելու պարագայում, արդեն իսկ 2021 թվականի դեկտեմբերի 29-ից է ուժի մեջ մտել այդ փոփոխությունը, 2023 թվականի հոկտեմբերի 24-ից փոփոխություն մտցվեց միգրացիոն հաշվառման կարգի մեջ, այսինքն գոսուսլուգիով նաև կարող են միգրանտները հաշվառման կանգնել իրենց իրական բնակության հասցեում։ Իսկ փոփոխությունների մյուս հատվածը, որը ներկայումս է արդեն ներկայացվել կառավարությանը, դարձյալ գալիս է 18 թվականի փաթեթից, բայց կան որոշակի փոփոխություններ արդեն ներկայիս փաթեթի մեջ, որը մի քիչ տարբերվում է 18 թվականի առաջարկներից։ Այժմ ներկայացվածի մեջ, ինչպես օրինակ ժամանակավոր գտնվելու ռեժիմի փոփոխությունը 189 ռեժիմ է, այսինքն օտարերկրացին ոչ վիզային ռեժիմի երկրները, դրանք 61 երկրներ են, ոչ վիզային ռեժիմի երկրների քաղաքացիները կարող են Ռուսաստանի Դաշնությունում տարվա ընթացքում յուրաքանչյուր 180 օրվա մեջ գտնվել գումարային 90 օր։ Սա նոր փոփոխություն։ Չէ, սա 5 տարբերակ։ Սա 5 տարբերակ։ Իսկ նոր փոփոխություններով առաջարկվում է այդ ժամկետը փոխել եւ դարձնել 365 օրվա մեջ 90 օր գումարային դարձյալ։ Այսինքն, եթե նախկին տարբերակում, այսինքն դեռևս գործող տարբերակում, հիմա դա դեռ չի փոխվել, դեռևս այդ 180-90 ռեժիմն է գործում, անձը առանց թույլատվական բնույթի փաստաթղթի, առանց աշխատանքային պայմանագրի կարող էր կես տարվա ընթացքում 3 ամիս գտնվել որպես հյուր, հիմնականում նշում էին որպես մասնավոր այց, եւ դրա համար բավական էր ընդամենը մուտքի պայից սկսած 30 օրվա մեջ միգրացիոն հաշվառման կանգնել իրական բնակության հասցեն, եւ կարող էր կամ անընդհատ գտնվել 90 օր կամ գումարային գտնվել 90 օր Ռուսաստանի Դաշնությունում, բայց հաջորդ 90 օրը պարտավոր է ՌԴ տարածքից դուրս գտնվել։ Եթե մինչև 15 թվականը այդ 180 օրը 180 օրվա մեջ 90 օրը հաշվում էր մուտքի պահից եւ անձին կարողանում էին 1 ժամով սահմանհատել վերադառնալ էլի գտնվել, 15 թվականից այդ ժամկետը սկսվեց հաշվարկվել տարվա սկզբից։ Հետևաբար այլևս հնարավոր չէր սահմանահատում անելով զրոյացնել նախորդ սահմանը եւ նորից գալ շարունակել, ուստի յուրաքանչյուր 180 օրվա մեջ 90 օր պարտավոր էր անձը գտնվել, եւ եթե այդ ընթացքում ինքը օրինակ չէր կարողանում ինչ որ ձեւով օրինականացնել, ընտանիքի անդամ էր աշխատանքային միգրանտի, պետք է տաներ իր աշխատանքային միգրանտ ընտանիքի անդամի աշխատանքային պայմանագիրը ներկայացնել եւ այլն, եթե չէր կարողանում հիմնավորող փաստաթղթեր ներկայացնել իր երկարաժամկետ կետ գտնվելու համար, պարտավոր էր 90-րդ օրը ՌԴ տարածքը լքել, հակառակ դեպքում նրան կսպառնար մուտքի արգելք, ինչքան երկար ժամկետով մնար ՌԴ տարածքում, այնքան մուտքի արգելքը երկար կլիներ՝ 3 տարի, 5 տարի, 10 տարի։ Հիմա այս ռեժիմը առաջարկվում է փոփոխել եւ դարձնել 365 օրվա մեջ 90 օր գումարային։ Կրկին տարվա սկզբից է հաշվում մուտքը երկու։ Այո, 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 ասեմ, որ սա որոշակի առումով դրական է այն փաթեթի նկատմամբ, որը ունենք 18 թվականին, որտեղ 18 թվականին առաջարկվում էր 365 օրվա մեջ 30 օր գումարային անձը կարող էր առանց թույլատվական բնույթի փաստաթղթի գտնվել, հիմա առաջարկվում է 90 օր գտնվել, բայց միևնույն է, սա կբերի միանշանակ մուտքի արգելքների թվի աճի, մինչև ժողովրդը տեղեկանա սրա մասին, մինչև այնտեղ գտնվողները իմանան, ռեժիմի փոփոխություն լինի եւ այլն, այսինքն
Սա միանշանակ բերելու է մուտքի արգելքների եւ արդեն այդտեղ գտնվողների անօրինական դառնալու եւ արտաքսման վտանգներին։ Հաջորդ փոփոխությունը, որը առաջարկվում է, իդեպ փաթեթը կոչվում է օտարիչ քաղաքացիների եւ քաղաքացիություն չունեցող անձանց Ռուսաստանի Դաշնություն մուտքի ՌԴ-ից մեկնելու պայմանների եւ ՌԴ տարածքում նրանց գտնվելու բնակության պայմանների մասին օրինագիծ։ Եվ հաջորդը վերաբերվում է լուսանկարում մատնահետքի հանձնում, քանի որ սա արդեն 21 թվականին ներդրվել է, քննարկվում էր միանգամից օթանավակայանում դա իրականացնել, հիմա կարծես թե մի փոքր ետ են կանգնել այդ մտքից, բայց ամեն դեպքում այս հարցի հետ կապված դեռևս քննարկումները շարունակվում են եւ ուզում են, որ հնարավոր լինի այդ կենսաչափական տվյալները լրացնել նաեւ դեսպանատներում, այսինքն միայն ՌԴ մուտք գործելու պահին եւ երկարաժամկետ գտնվելու համար չսահմանեն, նաեւ օրինակ վիզա ստանալու համար այս տվյալները անհրաժեշտ լինի լրացնել մարդկանց կողմից։ Հիմա գործող լուսանկարահանման գործընթացից ինչով է տարբերվելու այս նոր առաջարկվող, որ հենց օթանավականում այդ գործընթացը արվի, ինչ է։ Դեսպանատներ, հիմա մենք ինչպես ենք ԵՄ երկրներ գնալիս, մատնահետք ենք անցնում։ Նույնը, եթե վիզային ռեժիմով ՌԴ տարածք պետք է գան, դեսպանատանը պարտավոր է լինելու։ Իսկ եթե վիզային ռեժիմ չկա, մենք արմուտք ենք գործում։ Մենք դեռևս սա վերաբերվում է այդ վիզային ռեժիմի պարագայում, մեր պարագայում, եթե մենք երկարաժամկետ ենք գնում, այսինքն աշխատելու նպատակով ողները մուտքի պայծացած 30 օրում 4 բան պետք է անեն. Միգրացիոն հաշվառման կանգնեն, միայն դրանից հետո կարող են գնալ իրենց տարածքային հաշվառման տարածքային միգրացիոն ծառայություն, ուրեմն բուրզննում են անցնում, բուրզնման տեղեկանքը ներկայացում են եւ տարածքային միգրացիոն ծառայությունում հանձնում են մատնահետքը, լուսանկարում են եւ լուսանկարը եւ մատնահետքը միասին անձին իդենտիֆիկացնում են, տալիս են իրենց պլաստիկ քարտ, որը 10 տարի գտնվում է ժամկետի մեջ։ Եթե ընտանիքի անդամ է, ընտանիքի անդամների համար այդ ժամկետը 90 օր է, այսինքն եթե նրանք աշխատելու նպատակով չեն մեկնել, այլ աշխատանքային միգրանտի ընտանիքի անդամ են, 90 օրվա ընթացքում պարտավոր են բուրզննում անցնել, հանձնել մատնահետք եւ ստանալ այդ քարտը, մատնահետքի քարտը 10 տարի, 6 տարեկանից բարձր բոլորն են անցնում։ Նշեցի արդեն մատնահետքի քարտը 10 տարով է տրվում, բուրզննումը յուրաքանչյուր 12 ամիսը 1 ՌԴ-ում գտնվելու պարագայում, երբ որ լրանում է 12 ամիսը, անձին տրվում է 30 օր ժամանակ հերթական բուժզննումը անցնելու համար։ 2022 եւ 23 թվականներին նկատելիորեն նվազել է մեր աշխատանքային միգրանտների թիվը դեպի Ռուսաստանի Դաշնություն, եւ դա պայմանավորված էր և միգրացիոն օրենսդրության խստացմամբ և ՌԴ-ում ՌԴ-ի սանկցիաներով պայմանավորված, քանի որ մեկնողների հիմնական մասը աշխատանքային միգրանտներ կամ նրանց ընտանիքի անդամներ, և որոշակի առումով նաև նվազել էր քաղաքացիություն ստացողների թիվը, ոչ շատ մեծ տոկոսով, բայց նվազման միտում արդեն կար, և հիմնական խնդիրը շարունակում է մնալ միգրացիոն հաշվառումը։ Ամենամեծ 90%-ը միգրացիոն հաշվառմամբ է պայմանավորված մուտքի արգելք ունեցողների, այսինքն տեղեկացված չեն, որ ըստ ընթացակարգի հաշվառվեն, թե ի՞նչն է խնդիրը։ Առաջինը հաշվառվում են մեկ հասցեում, բնակվում են մեկ ուրիշ հասցեում։ Ռուսաստանի օրենսդրությամբ դա անթույլատրելի է։ Հաճախ մեր միգրանտները տեղյակ չեն դրանից, կամ կարծում են, որ չնայած օրենքը այդպես է ասում, բայց որևէ մեկը այդպես չի անում։ Դա իհարկե ճիշտ չի, եւ իրենք ունեն թյուր պատկերացում դրա հետ կապված, ուղղակի տարիներ շարունակ իրենք նման կերպով են մնացել, տվել են գումար ինչ-որ գործանողների, որոնք իրենց համար ռեգիստրացիա են սարքել, ոչ միշտ է, որ այդ ռեգիստրացիան եղել է բազաներում, ցավոք սրտի, այսինքն կեղծ միգրացիոն հաշվառումներ են եղել, ինչի արդյունքում անձը սահմանը հատելուց հետո մուտքի արգելք է ստացել 3-ից 10 տարի ժամկետով։ Հաջորդը, անձինք երբ որ անցնում են բուժզննում, մատնահետք են հանձնում, 22 թվականին մեծ մասը եղել է այդ օրենքի չիմացության արդյունքում, երբ որ անձինք չեն իմացել, որ օրենքի ուժի մեջ է մտել եւ իրենք պարտավոր են մուտքի պայծացած որոշակի ժամանակահատվածում, ինչպես նշեցի, աշխատանքի մեկնողները 30 օրյա ժամկետում
անցնեն բուժզննում, հանցնեն մատնահետք։ Ցավոք, այսօր նրանցից շատերը կարծում են, որ այդ մատնահետքի քարտը, որը տրվել է 10 տարով, դա վերաբերվում է նաև բուժզնմանը։ Եվ 23 թվականին միգրացիոն հաշվառման դադարեցման հիմնական խնդիրներից մեկը եղել է այն, որ անձինք բուժզնման տեղեկանքի 12 ամիսը լրանալուց հետո հաջորդ բուժզնումը չեն անցել։ Սա բերել է հաջորդ ալիքին։ Իսկ այս փոփոխությունները, եթե ուժի մեջ մտամ, սա բերելու է մեկ այլ մեծ ալիքի՝ մուտքի արգելքի արգելք ունեցողների թվի։ Ունեք մոտավոր տվյալներ հայ միգրանտների շրջանում մուտքի արգելքի թիվը որքան է 2023-ին եղը, թեկուզ ձեր գրասենյակ դիմաց ցուցանիշներով, եթե հաշվենք։ Մուտքի արգելքի ոչ, բայց ես կարող եմ ասել, որ 22 թվականին 23-ի համեմատ 8.7%-ով նվազել էր ՀՀ քաղաքացիների թիվը Ռուսաստանի դաշտում, ի նկատի ունեմ ժամանակավոր մեկնողների, եւ այդ տեմպը պահպանվել է 23 թվականին։ Իսկ ձեզ դիմաց քաղաքացիներից, որոնք որ խնդիրներ են ունեցել, այդ թիվը ինչպիսի պատկեր ունեք։ Ամբողջ խնդիրն է, որ մեզ դիմում են հենց նրանք, ովքեր խնդիրներ ունեն, եւ այդ թիվը բավականին մեծ թիվ է։ Այսինքն մենք չունենք այնպիսի քաղաքացիներ, որ իրենք շատ լավ են ապրում, զանգում տեղյակ են պահում, որ իրենք որևէ խնդիր չունեն։ Իհարկե դիմում են նրանք, ովքեր ունեն խնդիր, կամ արդեն մուտքի արգելք են ստացել, կամ ունեն խնդիր եւ կա վտանգ, որ մուտքի արգելք կունենան եւ կարիք ունեն խորհրդատվության, ինչ անել, որ խուսափեն նման բաներից, եւ հազարների է հասնում այդ թիվը, որ դիմում են խորհրդատվություն ստանալու եւ ունենում են բավականի խնդիրներ ու արդեն կա վտանգ։ Ես ասեմ, որ մուտքի արգելք ունեցողների բազան մեր միգրացիոն ծառայությունը ստանում է երամսյակը 1, եթե չեմ սխալվում, 3 ամիսը 1 մոտավորապես 15-16,000 մարդու տվյալ են ստանում։ Իհարկե այդ տվյալների մեջ կան որոշակի կրկնվող, որտեղ դեռևս դուրս չի եկել նրանց մուտքի արգելքի արգելքը նախորդ ամսվա ընթացքում, բայց մի քանի հազարի մասին է խոսքը։ Տասնյակ հազարների մասին է խոսքը, այո։